Իմ ձյունոտ Մասիս։ Իմ մեծ ու փոքր Մասիսներ սիրուն, բավ է մնաք դուք թուրքի լծի տակ։ Հայը ողջ կյանքում արյուն է հեղել, որ մի օր տեսնի Մասիսն իր գրկում։ Քեզ մեծ բանաստեղծ Շիրազն էր երգում, կարոտը սրտում իր բալիկներին, քո Սիս ու Մասիս անունն էր կնքում, որ այդպես տեսներ Մասիսներ գրկում։ Նա քեզ չտեսավ, կարոտն իր սրտին, քո դարդը տարավ, հասցրեց հողին, աչքերը փակեց, մի հույս թողնելով, թողնելով հույսը իր սերունդներին, որ կգա մի օր, մի լավ ժամանակ, որ արդարության ձայնը այլևս էլ չի համրանա, կճչա մեկեն այն անարդարների ականջների տակ, թե մինչ երբ պիտի հայի հողերը մնան գարշելի թուրքի ոտի տակ։ Ինչ իրավունքով մենք էլ չգիտենք, այդ գարշանքներին ոնց է օրենքը այդպես պինդ բռնել, իսկ արդարներից երես է թեքել։ Քեզ նման Մասիս, մայր հողից հեռու, շատ հողեր ունենք, որ թուրքն է լափել, անարդար ձևով, դաժան օրենքով, դաժան օրենքն է այդպես հաստատել։ Տարին 12 ամիսներ ունի, ամառ թե ձմեռ ձյուն է քո գլխին, և երբեք ձյունը հալված չենք տեսնի, մինչև չփարվես ինքդ էլ մայր հողին։ Էլ չենք դիմանում, մենք էլ կարոտած, դարձել ենք անուշ մի խելագարված։ Համբերել ենք մենք 7 տասնամյակ, 7 տասնամյակ գլուխ խոնարհած, գլուխ ենք ծռել անարդարների վճիռի ներքո, եղեռնագործին բարձրում ենք պահել, իսկ մեզ հայերիս դարձրել սգավոր։ Այդ ինչպես է որ ամեն դատավոր գողին, խարդախին պատիժ է տալիս, պատիժ է տալիս մի քանի տարի, բայց դահիճ թուրքին կարող է ների։ Ներում է թուրքին, թե գող, մարդասպան, թուրք մոլախոտեր, թալանչի, խուժան, տներ հրկիզող, հայ մանուկներին ողջ-ողջ հոշոտող գիշատիչներին, ինչպես կարող է օրենքը ների։ Գուցե օրենքն էլ ծերություն ունի, գուցե օրենքն էլ կուրություն ունի, բայց մենք չգիտենք, Աստված արարիչ, թուրք խարդախի վերջն ինչով կավարտվի, բայց մենք երդվել ենք Շիրազի նման, Շիրազից հետո երդում ենք արել, Մասիսի ձյունոտ գագաթին ելնել ու նոր հայն հանգիստ կարող է մեռնել։